խնդիրը հետևյալն է, որ մենք կարծում ենք, որ խրախուսելով ինչ-որտեղ կրթությունը և նաև աշխատանքը, երկու կոմպոնենտ կա այստեղ, բոլոր են քաղաքացիները, ովքեր ուսմանը զուգահեռ կաշխատեն, իրենց եկամտային հարկը կվերադարձվի ուսման վարձի չափով։ Սկզբնական փուլում նաև բակալավրի մասով է ներառված, բայց քանի որ կրթության մասին օրենքը առայժմ չի ընդունվել, առաջնային փուլում, այս փուլում մենք նախատեսում ենք կիրառել սա մագիստրատուրայի, արդինատուրայի դեպքում, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ մագիստրատուրայի դեպքում շատ համալսարաններ Հայաստանում այսօր գործող և նաև այս նախագծի ընդունումից հետո իրենց արդեն իսկ արձագանքից պարզ է, որ իրենք նույնպես դասաժամերը կսահմանեն ժամը 18:00-ից հետո, շատ համալսարաններ հենց այդպես էլ անում են, 18:30 սկսում են իրենց դասերը, մի քանի ֆակուլտետներ կա, որ անգամ շաբաթօրն են անում դասերը, այսինքն եթե շաբաթական 2 օր է մագիստրատուրան 3 օր, իրենք շաբաթօրը ամբողջական 1 օր անում են այդ դասաժամերը, որպեսզի աշխատող քաղաքացիների կրթությանը դա չխանգարի։ Սկզբնական փուլում, այո, կլինի հենց մագիստրատուրայի և արդինատուրայի, ասպիրանտուրայի դեպքում, բառացի, եթե կարող ցանկություն ունեք, կարող եմ ներկայացնել նաև այսպես իրավական ձևակերպում, ըստեղության նույն գաղափարն է, ինչ նորակառույցների դեպքում այդ եկամտային հարկն է, բայց այստեղ մի շատ կարևոր այսպես նրբություն կա, գիտեք, այսօր ես դիմեցի նորակառույցում բնակարան ձեռք բերեցի, պետությունը փաստացի 20-25 տարի վերադարձնում է ինձ մոտ 30 միլիոն դրամ գումար, իսկ սա փաստացի ուսանող օգտվում եմ 2 տարի, այսինքն գումարն էլ անհամեմատ քիչ է, և 2 տարում մենք կարծում ենք արդեն իսկ ուսումնառությունից անմիջապես հետո այդ հավելյալ արժեքը դրական արդյունքը նկատելի է, որպեսզի նաև բյուջեի վրա սկզբնական փուլում կանխատեսելի լինի ռիսկերը, մենք նախատեսում ենք, որ այս արտոնությունները կգործի կառավարության կողմից սահմանված մասնակցություններում, ինչպես գիտեք, այսօր Հայաստանում կան իսկապես մի շարք ոլորտներ, մասնակցություններ, որտեղ պահանջարկը շատ մեծ է, բայց չունենք այդ մասնակիցները, նույն այդվում IT ոլորտն է, գյուղատնտեսության ոլորտում, ճարտարապետության ոլորտում, և կրթության նախարարությունը կմշակի այդ մասնագիտությունների ցանկը կառավարության հետ համատեղ և ըստ էության կլինի սկզբնական փուլում որոշակի մասնագիտությունների գծով, այսինքն պետությունը կհաշվարկի իր աշխատաշուկայի պահանջարկը և հենց այդ մասնագիտություններում սովորելու դեպքում էլ քաղաքացիները կկարողանան իրենց ուսման վարձը ստանալ հետ եկամտային հարկի տեսքով։ Թերևս այսքանը, եթե հարցեր կլինեն, մի փոքր ավելի Շնորհակալություն Տիկին Մակունց։ Շնորհակալություն։ Պարոն Գաբրելյան ներկայացրեց հիմնական ուղղություններով այն ամենը, ինչ նախատեսում ենք նախագծով։ Ես մի փոքր անդրադառնամ նախագծի փիլիսոփայությանը և նաև այս ընթացքում ինչ ենք հաշվի առել, ինչի վրա ենք աշխատել, այդ թվում և ֆինանսների նախարարության և նաև կրթության գիտության նախարարության կողմից հիշատակվող դիտարկումներում։ Նախ փիլիսոփայության առումով չափազանց կարևոր է, որ մենք այստեղ խրախուսում ենք աշխատանքը։ Ինչ նկատի ունենք հաճախ, այսպիսի, մենք ունենք այսպիսի մոտեցում, տրամաբանություն, որ ուսանողների հետ կապված ուսանողների վարձավճարը նաև մագիստրատուրայում հոգում են ընտանիքները, ծնողները, և մենք գտնում ենք, որ մագիստրատուրայի տարիքում արդեն սովորող ուսանողները այն կարգավիճակում են, որ կարող են միևնույն ժամանակ ինչը և անում են, աշխատել և հոգալ իրենց ուսման վարձը, բայց այստեղ նաև հոգեբանություն է ձևավորվում, մոտեցում է ձևավորվում, որը որ կարող է վարակիչ լինել նաև մյուս ոլորտների համար։ Հաջորդը փիլիսոփայության առումով, բակալավրատում ուսանողները երբեմն, եթե ոչ գրեթե միշտ, մասնագիտությունը ընտրում են իներցիոն կերպով, որովհետև օրինակ ընտանիքի անդամը ենթադրենք բժիշկ է, որովհետև իրեն խորհուրդ են տալիս, առաջարկում են գնալ այդ ուղղությամբ, կամ որովհետև ինքը մտածում է, որ այդ մասնագիտությամբ բուհ ընդունվելը շատ ավելի հեշտ է։ Եվ հետո, երբ գալիս է աշխատանքի հարցը և ուսանողը կամ պոտենցիալ աշխատողը արդեն ինքը ուսումնասիրում է աշխատաշուկան, տեսնում է, որ օրինակ աշխատանքային շուկայում շատ ավելի շատ են մասնագիտությունները IT
կյանքի գծով եւ ինքը ուզում է գումար վաստակել եւ ուզում է իր մասնագիտությունը փոխել։ Հետեւաբար մենք կարծում ենք, որ այն պարագայում, երբ բակալավրիատում հիմնական մասնագիտություն ձեռք բերելիս մեզ մոտ դեռևս իներցիոն ավանդույթով է ընտրվում մասնագիտությունը, քաղաքացին պետք է հնարավորություն ունենա նաեւ թե աշխատելու միջոցով նաեւ փոխի իր մասնագիտությունը։ Այստեղ կարևոր ենք համարում կառավարության կողմից առաջնահերթություն ներկայացնող ոլորտների ուղղությամբ մասնագիտությունների ընտրությունը։ Եվ հետևաբար, եթե մենք խոսում ենք ոչ իներցիոն ընտրության մասին եւ չենք ուզում, որ մագիստրատուրայում նույնպես տեղի ունենա այն, ինչը հաճախ բակալավրիատում, ասենք տնտեսագիտության գծով, աբանության գծով, օտար լեզուների, միջազգային հարաբերությունների գծով այդ խոսքը շատ լինի, դրա համար մենք առաջարկում ենք, որ կառավարությունը սահմանի այն մասնագիտական առաջնահերթությունները, որը կա նաեւ կառավարության ծրագրում եւ եղել է նաեւ մեր նախընտրական ծրագրում, որի ուղղությամբ խրախուսենք ուսանողների հոսքը։ Մեզ նախագծի նախնական տարբերակի հետ կապված մտահոգություններ էին հնչել այն մասին, որ արդյոք սա չի խանգարելու ուսանողների կրթության որակին։ Այն անձինք, ովքեր աշխատում եւ ովքեր հիշում են, որ սովորել են մագիստրատուրայում եւ հատկապես մարդիկ, ովքեր դասախոսում են, կփաստեն, որ մագիստրատուրայի ուսանողների մեծ ամասնությունը աշխատում է այսպես թե այնպես։ Մագիստրատուրայում դասաժամերը շատ քիչ են, շաբաթական 1-2 անգամ, առանձին մասնագիտությունների գծով 3 անգամ, ուղղակի ծանրաբեռնվածությունը, այսպես ասած, թույլատրելով աշխելով շաբաթվա օրերի մեջ։ Մեծ բուհերի մեծ մասում կա ճկուն մոտեցում մագիստրատուրայի դասերի նկատմամբ եւ մեծամասնությունը անում են այն շաբաթ օրերը, որպեսզի չխանգարի դասերի ներողություն աշխատանքին եւ կամ ոչ աշխատանքային ժամերին են նախատեսում դասերը։ Այնպես որ նաեւ որակի առումով, կրթական որակի առումով սա որևէ խնդիր չի առաջացնի։ Վկայակոչվում է նաեւ պետպատվերի ինստիտուտը, որ երբ այն պարագայում, երբ մենք ունենք պետպատվեր, ինչու համար է պետք սա։ Արդեն նշեցի, որ այստեղ աշխատանքն ենք խրախուսում եւ որպեսի անձը, քաղաքացին ինքը կարողանա հոգ տանել իր կրթության մասին եւ կատարի գիտակցված ընտրություն ու նաեւ ուղղորդվելով որոշ չափով կառավարության կողմից։ Իսկ երբ խոսում ենք պետպատվերի մասին, ես ուղղակի մի հարց եմ ուզում հնչեցնել, որը կարծում եմ ինչ որ փուլում մենք բոլորս պետք է անդրադառնանք դրան։ Իսկ ինչ է տալիս պետպատվերը այսօր պատվիրատուին, այսինքն կառավարությանը։ Մենք գումար ենք վճարում, այսինքն ներդրում ենք կատարում մասնագետի վրա, եւ հետո ընդհանրապես մենք հետո չենք մտածում, չենք հոգում այն մասին, որ այդ մասնագետը իր վրա կատարած ներդրումը վերադարձնի պետության, այսինքն աշխատի օրինակ պետական համակարգում։ Այսինքն ես եւ շատ հաճախ տեղի ունենում այն իրավիճակը, երբ պետ պատվերով սովորող ուսանողը արտագաղթում է, շատ հաճախ։ Հիմա անդրադառնալով նաեւ այս արտագաղթի թեմային եւ մնացյալ հարցերին կանդրադառնամ արձագանքի տեսքով, մենք ուսումնասիրել ենք վիճակագրությունը եւ վիճակագրությունը, արտագաղթողների վիճակագրությունը, եւ վիճակագրությունը ցույց է տալիս, որ հատկապես մագիստրատուրայի տարիքում մեծ է հակվածությունը արտագաղթողների։ Ինչով է սա պայմանավորված? Այսօր եվրոպական շատ երկրներում հնարավորություն է տրվում ստանալ լավ կրթություն անվճար կրթաթոշակների միջոցով։ Եվ շատ հաճախ դեպքերի մեծամասնությունում այդ ուսանողները հետագայում մենում են այդ երկրներում եւ չեն վերադառնում Հայաստան։ Եւ այն պարագայում, եթե նրանք ունենային այս հնարավորությունը, թե աշխատանք ունենալ եւ թե կարողանալ ստանալ կրթություն, մենք ունենք այն վստահությունը, որ այս դեպքերը զգալիորեն կրճատվելու են։ Շնորհակալություն։ Եվ այո, ուզում եմ նաև նշել հանրային քննարկման հատվածը, ինչպես նշեց պարոն Գաբրիելյանը, հանրային քննարկումը ներառել է ոչ միայն քաղաքներ, այլև մասնակիցների առումով տարբեր շերտեր, եղել են թե ուսանողներ, թե դասախոսներ եւ թե մարդիկ, ովքեր շահագրգիռ են այս կամ այն ուղղությունը, այսպես ասած, պաշտպանելու, ենթադրենք կրթության որակը պահելու առումով եւ նաեւ միևնույն ժամանակ աշխատանքը խրախուսելու, եւ այդ հանրային քննարկման արդյունքում հանգել ենք այն նախագծի փաթեթին, որը ներկայացվել է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Թերևս առաջին հարցը ես տամ, ստացվում է, որ առաջին անգամ քննարկվելուց հետո նախագծի մեջ ահագին մեղմացումներ են կատարվել։
Եթե ի սկզբանե նախատեսվում էր նաև բակալավրիատը, հիմա միայն մագիստրատուրան է, մագիստրատուրան էլ ոչ բոլոր մասնագիտությունների գծով, միայն կառավարության կողմից նախանշված ուղղություններով։ Իսկ մոտավոր հաշվարկ կա, թե ասենք առավելագույն սցենարով դա քանի ուսանողի կարող է վերաբերվի ու դա մոտավորապես ինչ ծախսի մասին է խոսքը։ Այո, ճիշտ նկատեցիք, Անտոնյան, սկզբնական շրջանում ավելի ընդգրկուն էր, բայց ինչպես իմ խոսքում նշեցի, քանի որ դեռ այդ նոր օրենքը կրթության մասին չկա, այնտեղ նույնպես խոստանում են որոշակի փոփոխություններ դասաժամերի առումով, այս պահին խնդիրը հետևյալներ, բակալավրում փաստացի ստացվում է, որ առավոտյան 9-ից մինչև 3-4-ը, եթե դասաժամերն են, բնականաբար կամ այդ ուսանողը գիշերն էր աշխատելու, կամ չգիտեմ, ինչ-որ նաև մեքենայություններ էին լինելու, կեղծ ձևակերպումներ աշխատանք, այսինքն բուն են նպատակին չէր ծառայելու, և դրա համար, քանի դեռ այդ օրենքը դեռ խորհրդարան չի եկել, այս փուլում որևէ բան չէր խանգարում մագիստրատուրայի, ասպիրանտուրայի և արդյունատուրայի դեպքում, բյուջեի այո, ռիսկերը այսպես կանխատեսելու համար, նաև սկզբնական փուլում կառավարությունը կհաստատի այդ մասնագիտությունների ցանկը։ Գումարը չեմ կարող ասել, կախված թե ինչ որքան ոլորտ կընտրեն, օրինակ IT ոլորտը, գյուղատնտեսություն, ճարտարապետություն, կախված թե քանի ոլորտային ուղղություն կընտրեն, մեր խորին համոզմամբ անգամ այստեղ երբ քննարկում էինք, սկզբնական փուլում նաև մոգիշեմ կար սահմանված, բայց հետո հասկացանք, որ դա լավ է, սկանել սահմանափակումի հետ այդ մոգիշեմ, դա կարող է որոշ տեղերում հանգեցնել դասախոս ուսանող այդպես կոռուպցիոն հարաբերությունների, նաև հենց կառավարության կողմից առաջարկ եղավ կրթության նախարարության, որ չէ շեմը հանեք, առանց այդ էլ այսքան ոնց որ նվազեցրել ենք, չգիտեմ, կարծում եմ ամեն ուսանողի մոտավորապես 1.5 միլիարդ դրամի մասին կարող է խոսքնալ տարեկան, ոչ ավել։